Ellen White, Քայլեր դեպի Քրիստոս, գլուխ 5-րդ, նվիրում. Աստված խոստանում է. Եվ դուք ինձ կորոնեք ու կգտնեք, որովհետև ինձ կխնդրեք ձեր ամբողջ սրտով. Սիրտն ամբողջովին պետք է հանձնվի Աստծուն. Այլապես մեր մեջ ոչ մի այնպիսի փոփոխություն տեղի չի ունենա, որով կարողանայինք վերափոխվել նրա նմանությամբ. Բնությամբ մենք օտարացած ենք Աստծուց. Սուրբ Հոգին այսպես է նկարագրում մեր վիճակը, մեռած հանցանքներում և մեղքերում. Ամբողջ գլուխը հիվանդ է և ամբողջ սիրտը նվաղել է, ողջ տեղ չկա նրա վրա։ Մենք ամուր բռնված ենք սատանայի որոգայթում, նրանից որսված, նրա կամքին ծառայելու, Աստված ցանկանում է բժշկել ու ազատագրել մեզ։ Բայց քանի որ դա պահանջում է լիակատար վերափոխում, ողջ էության նորոգում, մենք պետք է անմնացորդ հանձնվենք նրան։ Չկա ավելի մեծ պատերազմ, քան պայքարը եսի դեմ, անձի խոնարհեցումը և ամեն բան Աստծո կամքին հանձնելը պայքար է պահանջում, սակայն հոգին պետք է Աստծուն տրվի, նախքան կկարողանա նորոգվել սրբությամբ։ Աստծո կառավարությունը հիմնված չէ կույր հնազանդության կամ անխոհեմ հսկողության վրա, ինչպես Սատանան կուզեր ներկայացնել։ Աստված դիմում է բանականությանն ու խղճին։ Հիմա եկեք ու վիճաբանենք, հրավիրում է Արարիչը իր ստեղծած էակներին։ Նա չի բռնանում իր արարածների կամքին, նա չի կարող ընդունել պատիվ, որը գիտակցաբար կամ հոժարակամ չի տրվում։ Բռնի հնազանդությունը կխոչընդոտեր մտքի և բնավորության ամբողջ զարգացմանը, մարդուն այն պարզապես մի մեքենա կդարձներ։ Սա չէ Արարչի նպատակը, նա կամենում է, որ մարդը իր արարչագործության պսակը հասնի հնարավոր ամենաբարձր զարգացման։ Նա մեր առջև օրհնության մի բարձունք է դնում, որին կամենում է հասցնել մեզ իր շնորհի միջոցով։ Նա մեզ կոչ է անում անձնատուր լինել իրեն, որպիսի կարողանա իր կամքը կատարել մեզանում, իսկ թե կազատվենք մեղքի գերությունից և կճաշակենք Աստծո որդիների փառավոր ազատությունը, ընտրությունը մնում է մեզ։ Տրվելով Աստծուն մենք պետք է անպայման թողնենք այն ամենը, ինչ բաժանում է մեզ նրանից։ Այդ առումով Փրկիչն ասում է. «Ձեզանիցով, որ չհրաժարվի իր ամեն ունեցվածքից, չի կարող ինձ աշակերտ լինել. Այն, ինչ սիրտը հեռացնում է Աստծուց, պետք է թողնվի. Մամոնան շատերի կուրքն է դարձել. Դրամասիրությունը, հարստության տենչը, ոսկե շղթա է, որը կապում է նրան սատանային, մյուսները երկրպագում են հեղինակությանն ու աշխարհիկ փառքին. Երրորդների կուրքը եսասեր պարապությունն ու պատասխանատվությունից խուսափելն է. Այս ստրկական շղթաները, սակայն, պետք է փշրվեն. Մենք չենք կարող մասամբ Աստծունը լինել, մասամբ աշխարհինը. Մենք Աստծո զավակները չենք, եթե անմնացորդ նրան չենք պատկանում»։ Ոմանք կարծում են, թե ծառայում են Աստծուն, սակայն փորձում են սեփական ջանքերով հնազանդվել նրա օրենքին, ձևավորել ճիշտ բնավորություն և հասնել փրկության։ Նրանց սրտերը երբևէ Քրիստոսի սիրո խոր զգացումով չեն լցվել, բայց նրանք ձգտում են կատարել քրիստոնեական կյանքի պարտականությունները, որոնք Աստված պահանջում է նրանցից, որպիսի դրախտ ընկնեն։ Այսպիսի կրոնը ոչինչ չարժե։ Երբ Քրիստոսը բնակվում է սրտում, հոգին այնպես է լցվում նրա սիրով, նրա հետ շփման ուրախությամբ, որ նվիրվում է նրան և նրա մասին խորհելիս եսը մոռացվում է։ Սերը Քրիստոսի հանդեպ կդառնա գործողությունների շարժառիթը։ Նրանք, ովքեր զգում են Աստծո հնազանդեցնող սերը, չեն հարցնում, թե ինչպես նվազագույնը տալով կատարեն նրա պահանջները, չեն խնդրում ամենացածր չափանիշը, այլ ձգտում են կատարյալ ներդաշնակության իրենց Փրկչի կամքի հետ։ Նրանք սրտանց թողնում են ամեն բան, դրսևորելով այնպիսի հետաքրքրություն, որը համարժեք է նրան, ինչ փնտրում են։ Քրիստոս դավանել նրանց այս խոր սիրո, դատարկ խոսքելոք, չոր ձևապաշտություն, ծանր ու անախոր պարտականություն։ Եթե կարծում եք, թե Քրիստոսին ամբողջությամբ նվիրվելը չափազանց մեծ զոհաբերություն է, ինքներդ ձեզ հարցրեք.
ինչ տվեց Քրիստոսը հանուն ինձ։ Աստծո որդին տվեց, ինչ որ ուներ. Կյանք, սեր և տառապանք մեզ փրկագնելու համար։ Եվ միթե մենք այդ մեծ սիրո անարժան առարկաները ետ կպահենք նրանից մեր սրտերը։ Մեր կյանքում ամեն պահի մենք ճաշակում ենք նրա շնորհի օշնությունները, այդ իսկ պատճառով չենք կարող ինքներս լիովին պատկերացնել դժվարության ու տգիտության ողջ խորությունը, որտեղից փրկվել ենք։ Կարող ենք արդյոք նայել նրան, ում խոցել են մեր մեղքերը, և արհամարել նրա ամբողջ սերն ու զոհաբերությունը, գիտակցելով Փառքի Տիրոջ անսահման նվաստացումը, արդյոք կտրտանջանք, որ կարող ենք կյանք մտնել միայն պայքարի ու ինքնուրացության ճանապարով։ Շատ գորոզամիտներ հարցնում են. ինչու ես պիտի զղջամ ու նվաստանամ, նախքան համոզվելը, որ ընդունված եմ Աստծո կողմից, նաև Քրիստոսին, նա անմեղ էր, և ավելին, նա երկնքի իշխանն էր, սակայն մեղք դարձավ հանուն մարդկային ցեղին։ Նա հանցավորների հետ համարվեց, նա շատերի մեղքը վերարավ, և հանցավորների համար միջնորդեց։ Բայց ինչ ենք կործնում, երբ տալիս ենք բոլորը։ Մեղքով պղծված մի սիրտ, որը հանձնում ենք Հիսուսին, մաքրելու, սրբելու իր արյունով և փրկելու իր անզուգական սիրով։ Եվ դեռ մարդիկ կարծում են, թե դժվար է թողնել ամեն բան։ Ես ամաչում եմ լսել դա, ամաչում եմ գրել այդ մասին։ Աստված չի պահանջում հրաժարվել այն ամենից, ինչը օգտակար է մեզ։ Նա ամեն բան անում է միայն իր զավակների բարօրության համար։ Կգիտակցեն արդյոք բոլոր նրանք, ովքեր չեն ընտրել Քրիստոսին, որ նա անհամեմատ ավելի լավ բան ունի նրանց առաջարկելու, քան իրենք են փնտրում։ Մարդը մեծագույն վնաս է հասցնում իր հոգուն, մտածելով և գործելով Աստծո կամքին հակառակ։ Անհնար է իրական ուրախություն գտնել այն ճանապարհին, որն արգելված է նրա կողմից, ով գիտի, թե ինչն է ավելի լավ և գործում է իր արարածների բարեկեցության համար։ Անօրենության ուղին տանում է դեպի դժվարություն և կործանում։ Սխալ է մտածել, թե Աստուն հաճելի է տեսնել իր զավակների տարապանքը։ Ամբողջ երկինքը շահագրգռված է մարդու երջանկությամբ։ Մեր երկնային հայրը իր արարածներից որևէ մեկի առջև չի փակում ուրախության աղբյուրները։ Աստվածային պահանջները մեզ կոչ են անում հեռու մնալ այն հաճույքներից, որոնք տառապանք և հուսահատություն են բերում, որոնք փակում են մեր առջև երջանկության ու երկնքի դռները։ Աշխարհի փրկիչը մարդկանց ընդունում է այնպես, ինչպես որ կան, իրենց բոլոր թերություններով, անկատարությամբ ու թուլություններով հանդերձ, և նա ոչ միայն կսրբի մեղքից ու փրկություն կշնորհի իր արյունով, այլ նաև կհագեցնի բոլոր նրանց սրտերի ծարավը, ովքեր համաձայն են կրելու նրա լուծը, տանելու նրա բեռը։ Նրա նպատակն է խաղաղություն ու հանգիստ տալ բոլորին, ովքեր կյանքի հացն են խնդրում նրանից։ Նա մեզ պատվիրում է կատարել միայն այն պարտականությունները, որոնք մեր քայլերը կուղղեն դեպի օշնության բարձունքները, որոնց անհնազանդները երբեք չեն կարող հասնել։ Հոգու կյանքը իսկապես ուրախ է, երբ ներսում ձևավորվում է Քրիստոսը, Փառքի հույսը։ Շատերը հարցնում են, ես ինչպես անձնատուր լինեմ Աստծուն։ Դուք կամենում եք ձեզ հանձնել նրան, բայց թույլ եք բարոյապես։ Կասկածների գերության մեջ և ձեր մեղավոր կյանքի սովորությունների իշխանության տակ, ձեր խոստումներն ու որոշումները նման է ավազե ամրոցի։ Դուք չեք կարողանում հսկել ձեր մտքերը, ձեր մղումներն ու կրքերը։ Չիրագործած խոստումների և զանցարած երդումների գիտակցումը թուլացնում է ձեր վստահությունը ձեր իսկ անկեղծության հանդեպ, և դրդում մտածելու, թե Աստված չի կարող ընդունել ձեզ։ Բայց պետք չէ հուսահատվել։ Դուք պիտի հասկանաք, թե ինչ է իսկական կամքի ուժը։ Դա մարդու էությունը կառավարող զորությունն է, որոշում կայացնելու կամ ընտրության ուժը։ Ամեն բան կախված է կամքի ճիշտ գործադրումից։ Ընտրության ուժը մարդկանց տվել է Աստված,
բայց նրանք ինքները պետք է այն գործադրեն։ Դուք չեք կարող փոխել ձեր սիրտը, չեք կարող ինքներդ Աստծուն հանձնել ձեր խոր կապվածությունները, սակայն կարող եք ընտրել նրան ծառայելը։ Դուք կարող եք նրան հանձնել ձեր կամքը, այդ ժամանակ նա կգործի ձեզանում կամենալն էլ, անելն էլ իր բարեհաճության պես։ Այդպես ձեր ողջ էությունը կբերվի Քրիստոսի հոգու հսկողության տակ, ձեր ձգտումները կկենտրոնանան նրա վրա, ձեր մտքերը ներդաշնակ կլինեն նրա հետ։ Բարի եւ սուրբ ցանկությունները լավ են, սակայն եթե դրանք չեն իրագործվում կյանքում, ոչ մի արժեք չունեն։ Շատերը կկորչեն, թեպետ հույս եւ ցանկություն կունենան քրիստոնյա դառնալու։ Նրանք այդպես էլ չեն գա իրենց կամքը Աստծուն հանձնելու որոշմանը։ Նրանք չեն ուզում որոշում կայացնել, որ հիմա դառնան քրիստոնյա։ Կամքի ճիշտ գործադրումը կարող է լիովին վերափոխել ձեր կյանքը։ Ձեր կամքը հանձնելով Քրիստոսին, դուք միաձուլվում եք մի ուժի հետ, որն ամեն իշխանությունից եւ պետությունից վեր է։ Դուք ուժ կունենաք ի վերուստ, որն անսասան կպահի ձեզ, եւ այդպես մշտապես հանձնվելով Աստծուն, դուք ընդունակ կլինեք ապրելու նոր կյանքով, հավատի կյանքով։